Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից։ Օրինակից հետ կարող եմ ասել, որ մեր խմբակցության առաջարկները ներկայացրել, որը մերժվել է եւ մերժված հարցի շուրջ քննարկում ուղեկի մաս չկար։ Իսկ այո, որը հետո առաջարկ ունենք, բայց քանի որ չկա այդ մահակի հետ կապված հարցեր, բայց միայն մահակի հետ կապված չէ, այլ ընդհանրապես ի սկզբանե էլ նշել ենք նախորդ առաջին ընթերցման ժամանակ այն միտումները, որով ձևավորում են ներքին գործերի նախարարությունը, ուղղակի ոստիկանությունը շատ ավելի քաղաքական ենթակայության տակ մտցնելն էր, իսկ Հայաստանի ոստիկանությունը, ինչպես երեկչի առաջ օրը Հանրապետության հրապարակի հանրավակում պարտարձավ, ծառայեցնում են տոնածառներ պաշտպանելու համար։ Գիտեք, ձևաչափով, երբ որ կա ոստիկանապետ առանձին, ինքնավար ոստիկանություն եւ ոստիկանապետ, շատ ավելի օրենսդրորեն, շատ ավելի անկախ է, քան այն իրավիճակը, երբ որ լինելու է ներքին գործերի քաղաքականացված նախարար, հիմա էլ արդեն մեր գործընկեր լրագրողները ԿՊ-ական մի քանի անուններ շրջանառում են ապագա նախարարի, շատ ավելի ոստիկանապետը, երբ որ ենթարկվում է ներքին գործերի քաղաքականացված կուսակցականացված նախարարին, շատ ավելի ուղղորդված ենթակայություն է։ Բայց տեսեք, պարոն Մանոկյան, մենակ այդ հանգամանքն է, հա, պատճառը, որ մտավախություն կա, այսինքն եթե ոստիկանապետը հիմա ԿՊ-ից չի, ի՞նչ տարբերություն, Նիկոլ Փաշինյանի համադասարանցին է եւ կատարելու է այն հրահանգը, բնականաբար, որ հասկանում եմ, հարգելի փայլակ, հասկանում եմ, բայց տվյալ դեպքում ներկայիս օրենսդրությամբ մեկ այլ բան է վարչապետի կամ Նիկոլ Փաշինյանի կողմից ոստիկանապետին տրվող հրահանգը, որը շատ հաճախ օրենքի սահմաններում չի, մեկ այլ հարց է արդեն օրենքով ամրագրված ներքին գործերի նախարարը հրաման է տալիս իր ենթակա ոստիկանության պետին։ Դրանք լրիվ այլ տարբեր իրավիճակներ են։ Գիտեք, շատ ժամերով կարող եմ խոսել։ Նույն արտակարգ իրավիճակների նախարարություն, եթե կհիշեք, արտակարգ իրավիճակների նախարարությունը ձևավորվեց հատուկ կարևորելու այդ ոլորտը, եւ արտակարգ իրավիճակների նախարարություն ձևավորվելով, կհիշեք, տարիների ընթացքում այդ նախարարությունը դարձել էր, այսպես ասեմ, նաեւ հանրային դրվատանքի խոսքեր ստացող նախարարություն։ Հիմա նախարարությունը որպես այդպեսին, հատկապես Հայաստանի դեպքում տարբեր եւ սեսմակայուն երկիր լինելու եւ կիսապատերազմական կամ ավելի ճիշտ ասեմ պատերազմական վիճակում, քաղաք պաշտպանության եւ այլ բազմաթիվ պատճառներով արտակարգ իրավիճակների նախարարությունը շատ կարեւոր է։ Հիմա առանց մանրամասն հիմնավորումների ձևավորում է բաղը, իդեպ այդպես քննարկվելու է արտաքին հետախուզության մասին նաև օրենքը, որը հիմա հանրային քննարկման էր դրված, որտեղ հիմնավորման մեջ նշված է, որ արտաքին հետախուզական ծառայություն, հետախուզության ծառայություն ձևավորվում է հիմք ընդունելով Հայաստանի ռազմավարության 2050 թվականի ռազմավարություն։ Երբ որ ռազմավարությունը կարդում ենք, ինչ է խոսում արտաքին հետախուզության մասին, մեկ բան, մինչև 2050 թվականը Հայաստանը պետք է ունենա աշխարհի 10 ամենաուժեղ արտաքին հետախուզություններից մեկը, ուրիշ ոչ մի բան, մոտավորապես ֆուտբոլի Նիկոլ Փաշինյանի ցանկության նման։ Այն բուն հիմնավորում, թե ինչի այս ամենը իրականացվում, բուն հիմնավորումը չկա։ Այսինքն ոստիկանության բարեփոխումը ուղղակի բառ է։ Իսկ դուք չեք տեսնում, նույն բարեկային ծառայությունը արդեն այն բոլոր սկանդալային բացահայտումները ու դեպքերը, որ կան, սկսած քրեական գործերից, վերջացրած չհարուցված քրեական գործեր, երբ որ նույն բարեկային ծառայությունը մարտհետեցում, ավելին ասեմ, շատ հետաքրքիր մի թիվ ձեզ ասեմ, բարեկային ծառայության ավտոպարկի մոտավորապես 25%-ը, 22%-ը այսօր խափանված կանգնած է։ Ես մեքենա վարող չեմ, բայց ցանկացած Հայաստանի վարորդի, ասեք, 2 տարի առաջ մարդը ձեռք բերի նոր Skoda մեքենա, եւ 2 տարի հետո այդ մեքենաների ավտոպարկի 25%-ը խափանվի, էլ պետական գույքի
վնասում, անփորձություն, ոչ պրոֆեսիոնալիզմ, հազար մի տեսակ բաներ, էլ որտեղ է դա 25% ավտոպարկի 2 տարի առաջ ձեռք բերված